մեր ընտրողների ճնշող մեծամասնությունը, այդ թվում մեր կուսակցության անդամների, գնալու է ընտրությունների եւ ձայնա տալու իրական առողջ ընդդիմադիր ուժերին։ Ավելին ասեմ ձեզ, պարզ է, չէ, որ օրինակ մեր էլեկտորատի մի մասը, թեպետ տեսեք, մենք որևէ հայտարարություն, ուղղորդում, սատարում չենք հայտնել անվանական իմաստով, պարզ է, չէ, որ մեր էլեկտորատի մի մասը ընտրելու է ընդդիմադիր դաշտի առաջատարին, հա։ Պարզ է, չէ, որ ընդդիմադիր մեր էլեկտորատի մի մասը, որ ազգային օրակարգի հիման վրա է, Արցախ, բանակ, ինքնիշխանությունը, կն այդ էլեկտորատը, անկախական էլեկտորատը, մեր ազգային միջուկային էլեկտորատը հանրապետականի, որը համահունչ է հանրապետականի հանրային քաղաքական իմիջին, կերպին եւ անցած ճանապարհին, ում ա ձայն տալու։ Պարզ է, չէ, որ քաղաքական դաշտում ազգային դիրքավորվող ուժերի մեջ, ընդդիմադիր ազգայինի մեջ, դաշնակցություն կա։ Եւ ես բնական եմ համարում, որ մեր ընտրողների մի մասը կարող է դաշնակցության խաթր ձայն տալ։ Ես բնական եմ համարում, որ մեր ընտրողների երիտասարդ հատվածը, որը նույնպես քիչ չէ, հա, երիտասարդ դինամիկ ազատական պահպանողականության մեջ, հա, զարգացող պահպանողականության մեջ դիրքավորվող էլեկտորատը ձայն տա Թաթոյանին։ Ես չեմ բացառում, որ մեր մարզային էլեկտորատի մի մասը ձայն տա Բարգավաճ Հայաստանին, Ծառուկյան Գագիկին։ Այսինքն մենք մեր բոլոր, այսպես ասած, ընտրողների համախումբը վստահաբար ճնշող մեծամասնությամբ գնալու է ընտրությունների եւ ձայն տա իմ մատնանշած, հա, ընդդիմադիր այս կամ այն սեգմենտում ավելի տեսանելի ուժերից մեկին։